Սիրելի կանայք եւ աղջիկներ, հիմնականում քանի որ կանայք հատկապես ծննդաբերությունից հետո կամ ծանրաբեռնվածության արդյունքում միշտ իրենց մոտ առաջանում է երակների լայնացում կամ վարիկոզ հիվանդություն։ Կցանկանամ եւս մեկ տեսանյութով ձեզ հետ կիսվել 11 եւ ամենավերջում ամենակարևոր միջոցը, որը պարտադիր կօգնի ձեզ, որպեսզի ազատվեք վարիկոզ հիվանդությունից։ Այսպիսով, առաջին չիլիի պղպեղն է օգնում։ Անգամ եթե ձեզ կծուն դուր չի գալիս, գոնե երբեմն չիլիի պղպեղ օգտագործեք ճաշերի մեջ, չիլի այսինքն կծու պղպեղը։ Այն ջրիկացնում է արյունը, լավացնում է օրգանիզմում նյութափոխանակությունը, չիլիի շնորհով ուռած երակների այրան գոյացությունները կներծծվեն։ Երկրորդը սխտոր։ Սխտորն ուտելն օգտակար է ոչ միայն վարիկոզի ժամանակ, անպայման պատրաստեք սխտորի և սպիշտի թուրմ։ Այս թուրմը կսեք երակներին, կվերացնեք փորփոկումը, կլավացնեք արյունատար անոթների աշխատանքը։ Երրորդը քացախ։ Օգտագործեք խնձորի բնական քացախով թռչոցներ։ Խնձորի քացախը լցրեք հտորի վրա և թրեք վնասված ցավոտ մասերին։ Որոշ ժամանակ անց ձեզ ավելի լավ կզգաք։ Չորրորդը ալոյե։ Ալոյին սառեցնող հատկություն ունի։ Ալոյի հյութը նեղացնում է անոթները։ Աշխատանքային ծանր օրերից հետո ոտքերի վնասված մասերին քսեք ալոյի հյութը և անմիջապես թեթևություն կզգաք։ 5. Անանուխի թուրմ։ Անանուխի թուրմ պատրաստելու համար ձեզանից կպահանջվի 2 լիտր ջուր, անանուխի երիցուկի և տապնու տերևներ։ Ջուրը տերևներով եռացրեք և թողեք թերմվի։ Ստացված թուրմը քսեք երակներին։ Նաև շատ արդյունավետ և օգտակար է լողանալիս ջրի մեջ թուրմից ավելացնելը։ 6. Գազարի քսուկ։ Մարացնող սարքի մեջ լցրեք ալոյի հյութ, 1 գազար և փոքր-ինչ խնձորի քացախ։ Քսուկանման զանգվածը քսեք անհանգստացնող հատվածներին։ 7. Սպիտակ կավ։ Մաշկի խորը շերտում այրան շրջանառության համար շատ օգտակար է սպիտակ և հանքանյութերով հարուստ կավը։ 8. Հանգստացնող լոգանք։ Հոգ տարեք ձեր և ձեր ոտքերի մասին լոգանք ընդունելիս, ջրի մեջ ավելացրեք ծովյախ և խնձորի քացախ։ Շատ օգտակար է նաև ոտքերը մերձել, այն կրկնապատկում է լոգանքի ազդեցությունը։ 9. Ձիթապտղի յուղ և եթերային յուղեր։ Ցավոտ հատվածներին քսեք ձիթապտղի յուղ, որի մեջ կարող եք ավելացնել նաև եթերային յուղերի մի քանի կաթիլ։ Շատ օգտակար է մաշկի համար, քանի որ խտանում է փոխանակման գործընթացները։ 10. Թունդ թեյ, սև թեյ։ Եթե չեք ցանկանում այրունը շատ խիտ լինի, մեծ քանակությամբ սև թեյ խմեք։ Սև թեյի թռչոցները նույնպես շատ օգտակար և արդյունավետ միջոցներ են ուռացությունը վերացնելու համար։ 11. Դիետա։ Եթե ձեզ մոտ կա վարիկոզ հիվանդություն, ապա պետք է ճիշտ սննդակարգի հետևեք։ Կերեք բավականաչափ քանակությամբ թարմ մրգեր, բանջարեղեն, ծննդի մեջ անպայման ներառեք ընդեղեն։ Այս բնական միջոցները թեև շատ հասանելի ու մատչելի են, բայց աշխատում են ճիշտ այնպես, ինչպես թանկ դեղամիջոցները։ Սիրելիներ, այս նյութը հրապարակել էր Լիլիթ Հարությունյանը, որը ես պարզապես ընթերցեցի, ես էլ հիմա մի միջոց կասեմ։ Եթե դուք փորձել եք տարբեր միջոցներ, կամ մարդիկ, որոնք դիմել են վիրահատության, վարիկոզը մի հատ լուրջ խնդիր է, որը որ շատ այնքան էլ հեշտ չէ
վերացնել։ Շատերս կարող ենք շատ խորհուրդներ տալ, բայց տեսնենք, որ արդյունքում ոչինչ էլ չի փոխվել։ Եվ ինչու ոչինչ չի փոխվում, որովհետև խորհուրդները շատ են, բուժմամիջոցները շատ են, մենք կանայքը շատ ծանրաբեռնված ենք, որ նույնիսկ ժամանակ չենք կարող հատկացնել մեր գիտեցած բուժումներն անգամ կիրառելու։ Ես վերջին ամենաարդյունավետ միջոցով կցանկանամ սիրելիներ կիսվել ձեզ հետ։ Ես ինքս ունեմ վարիկոզ հիվանդություն, երակների լայնացում, շատ միջոցներ եմ փորձել, գնել եմ դեղել, յատոն եմ օգտագործել եւ այլն, օգտագործել եմ։ Բաներ էլ կա, որ անում եմ կիսադեմ թողնում, որովհետեւ չեմ էլ հասցնում։ Բայց ասեմ, ցանկացած միջոց երբեք կատարյալ արդյունք չի ունենա։ Մինչև որ արմատը ցանկացած խնդրի չի չորանա։ Եթե դուք չեք կարող ազատվել այս վարիկոզ հիվանդությունից եւ փորձել եք տարբեր միջոցներ, ապա մի բան կասեմ ձեզ, պարզապես աղոթեք Աստծուն։ Աստված իր մի խոսքը նույնիսկ կուղարկի, բավական է, եւ մենք բժշկվենք։ Աստված ասավ լույս լինի, լույս եղավ։ Աստված ասավ կենթանիներ լինեն, կենթանիներ եղավ, մարդ լինեն, մարդ եղավ։ Պատկերացրեք, դա մեծ գործ է, ճիշտ է, մենք խոսում ենք, չենք էլ պատկերացնում, թե ինչպիսի մեծ աշխատանք է կատարվում Աստծո մեկ ուղարկած խոսքի շնորհիվ։ Պարզապես ծնկի իջեք, աղոթեք, ապաշխարեք եւ ամեն մի հիվանդություն, եթե բացեք կաշտակ Մաթեոս գլխից, կտեսնեք, որ ամեն մի հիվանդություն դա ոգիներ են։ Մահվան ոգի, համրության ոգի, կուրության ոգի, սա էլ վարիկոզի ոգին է։ Շատ հաճախ մենք տեսնում ենք, որ մի հիվանդությունից բուժվում ենք, մեկն է ծլում, մյուսից բուժվում ենք, մյուսն է ծլում։ Ինչն է պատճառը։ Դա մեր չապաշխարած է, որը դուռ է բացել թևերին, որպեսզի մեկը փոխարինեն մյուսով։ Սիրելիներ, ես չգիտեմ ով կհավատա, ով ոչ, դա ձեր գործն է, բայց ես կասեմ ձեզ, ով հավատա, հաստատ կբժշկվի, որովհետև ես ինքս ընդհանրապես արհամարհում եմ այս հիվանդությունը արդեն, որպեսզի լինեմ առողջ, որովհետև ես գիտեմ, որ ամենամեծ բժշկությունը Աստծո մեջ է։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ, վարիկոզ հիվանդության հետ կապված, եղեք առողջ, հետևեք մեր ալիքին, ովքեր էլ որ բաժանորդակրված չեն, բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Իսկ բժշկության հետ կապված բոլոր հարցերի ձեր պատասխանները պարզապես կաշտացեք նոր կտակարա եւ կգտնեք այնտեղ եւ միշտ վստահեք ձեր առողջությունը, ձեր կյանքը Աստծուն եւ այնտեղ անպայման կգտնեք բժշկություն եւ մեկ էլ չմոռանամ ձեզ հիշեցնել, որ ինչպես երկու ուռուցքով հիվանդ ես տեղադրել եմ տեսանյութ հուզիչ պատմությունների մեջ, այս տեսանյութի վերջում էլ կտեղադրեմ ինչպես բուժվեցին ծայրահեղ ծանր ուռուցքով հիվանդությունից երկուսին էլ պատրաստվում էին, որ պիտի մահանային։ Ամբողջ հիվանդանոցն էր սպասում, բայց Աստված բժշկեց երկուսին էլ եւ ինչու միջոցով։ Կնոջ ապաշխարող սերտի միջոցով։ Եղեք առողջ եւ միշտ թող ձեր առողջությունը պահպանվի ապաշխարությունով եւ Աստծո խոսքով։